Եվրասիական միությանը միանալով պայմանավորված մի շարք մաքսային կարգավորումների փաթեթի քվյարկությունը խորհրդարանում լեզվակրվի վերածվեց։ Նիկոլ Փաշինյանին դուր չեկավ, թե ինչպես էին Զարուհի Փոստանջյանի խոսքին արձագանքում հանրապետական պատգամավորները։ Փաշինյանի այն դիտողությանը, թե այդ ինչ բառապաշարով են խոսում, արձագանքեց հանրապետական խմբակցությունից Առաքել Մովսիսյանը։ Ես խնդրում եմ աղմուկը դադարեցրեք։ Մաքսային կարգավորումների օրինագծերի փաթեթի ընդունումը Զարուհի Փոստանջանը անկախությունը վաճառելու եւս մեկ փորձ անվանեց։ Հայտարարեց, որ եկել է դեմ քվյարկելու, քանի որ Ռուսաստանի տնտեսական վիճակը վատթարանում է, իսկ միությանը միանալու դեպքում տուժելու է նաեւ Հայաստանը։ Այնինչ որ այստեղ փորձվում է բռնակցել Հայաստանի Հանրապետությունը այդ միությանը, ուղղակի ոչինչ է, քան անգործությունից բացի նաեւ ուղակի խոսքերը շատ դժվար է գտնել, որպիսի ձեզ չվիրավորեմ, ես չեմ ցանկանում յուրաքանչյուրիդ վիրավորանք հասցնել, բայց այն ու ամենայնիվ կարծում եմ, որ դուք տանում եք Հայաստանի Հանրապետությանը դեպի կործանում, հետևաբար կոչեմանում չքվյարկել այս օրինագծին։ Կիսադատարկ դահլիճում ընթացող նիստում նախկին արտգործնախարար պատգամավոր Ալեքսանդր Արզումանյանն էլ անդրադարձավ ոչ իշխանական ուժերի բոյկոտին, ասաց, որ ինքը դեմ է Եվրասիական միությանը, բայց այս նիստին մասնակցում է, քանի որ դա իր պարտքն է եւ մասնակցությունը կարեւոր է։ Ես հարգում եմ ցանկացած քաղաքական ուժի իրավունքը դիմել բոյկոտի, որովհետեւ բոյկոտը նաեւ լինելով ծայրահեղ քայլ կարող է սպասարկել այս կամ այն կուսակցության շահերը, երբ այլ մեթոդներ պայքարի չկան, բայց այս պարագայում անիմաստ եմ համարում բոյկոտելը եւ կարծում եմ, որ մենք պարտավոր ենք մեր դիրքորոշումը ցուցաբերենք այս բախտորոշ իմ կարծիքով պայմանագրի վերաբերյալ եւ խուսափողականությունը նման պարագայում ինձ համար անընդունելի է։ Պատգամավոր Խաչատուր Քոքոբելյանն էլ առաջարկեց հետաձգել քվյարկությունը, քանի որ մեր երկրի անդամակցությունը Եվրասիական միության երկրների կողմից դեռ հաստատված չէ։ Քվյարկության արդյունքում 70 կողմ 5 դեմ ձայներով փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունվեց։ Սա Հայաստանի քաղաքացիների շահերի դեմ որոշում էր, հայտարարեց Զարուհի Փոստանջյանը։ Դուք բոլորը տեսնում եք, թե ինչ է կատարվում դրամի եւ դոլարի հետ։ Մենք գնում ենք մի ուղակի ուղղությամբ։ Խնդրում եմ անջատել խոսափողը, արդեն պրովոկացիա է կանում դու։ Խորհրդարանը այսօր քննարկեց նաև մոտ 1 ամիս առաջ ոչ իշխանական պատգամավորների բոյկոտի եւ հանրապետականների բացակայության արդյունքում տապալված վարչական վարույթների վերաբերող օրինագիծը։ Կառավարությունը առանց փոփոխությունների նույն օրինագիծը գրքին ուղարկել էր ազգային ժողով։ Հիմնական խնդիրը այն է, որ այս տարեսկզբից դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունը առանց դատարանի որոշման մարդուն տուգանելու եւ նրա ունեցվածքի վրա կալանք դնելու հնարավորություն ունի։ Պատգամավորները սա համանադրական են համարում։ Կառավարությունն էլ որպես լուծում առաջարկում է այս փաթեթը, որը օրինակ համաներում է սահմանում նախկին տուգանքների որոշ մասի վրա, սակայն հարկադիր ծառայությունը չի զրկում առանց դատարանի որոշման կալանք դնելու իրավունքից։ Անկախ պատգամավոր Էդմոն Մարուկյանը հայտարարեց, որ կառավարությունը զարմացնում է իրեն։ Սկզբունքային հարցերը, որ մենք քննարկել ենք, օրինակ հակասահմանադրականության հարցը, քաղաքացիների վրա դրվող բեռի հարցը, դրանք որ մնացել են, չեն լուծվել։ Ես զարմանում եմ օրինակ, ինչու, որովհետև դա նախորդ կառավարության քաղաքականությունն էր։ Հիմա նոր կառավարություն ունենք, ես կարծում եմ, որ նոր կառավարությունը պետք է ոչ թե կիսաքայլ աներ, ասենք դրական մի քանի բան աներ, բացական բաները սկզբունքային թողներ, այլ պետք է ինքը ամբողջությամբ այն մեխանիզմները, որոնք նախկինում գործում էին, վերականգներ եւ կատարելագործեր։ Հարցով զեկուցող արդարադատության նախարարի առաջին տեղակալ Արսեն Մկրտչյանն էլ խորհուրդ տվեց օրինագծի դրական կողմերին նայել, քանի որ չնայած դժգոհություններին այն նաև դրական ունի։ Ազատության հետ զրույցում Մկրտչյանը ասաց, որ իրենք գործող կարգը հակասահմանադրական չեն համարում, բայց առաջիկայում կփորձեն նաև այդ հարցին անդրադառնալ։ Ընդհանուր վարչական իրավախախտումների կարգավորումները կնախատեսելու եւ այնտեղ թերևս վարչական իրավախախտումների նոր ընդգրկում ենք ինստիտուցիոնալ նոր Էդմոն Մարուկյանի համար կառավարության մոտեցումն անհասկանալի է, համաներումը նա դրական է համարում, մինչդեռ չի հասկանում, թե ինչու գործադիրը խնդրի պատճառը լուծելու փոխարեն միայն հետևանքներն է լուծում։